Մեր երկրի առողջապահության համակարգի խնդիրներին, մարտահրավերներին և հաջողություններին նվիրված ծավալուն դասախոսությամբ նախարար Արմեն Մուրադյանն այսօր հանդես է եկել Հայաստանի Ամերիկյան համալսարանում։ Ներկայացնելով առողջապահական հիմնական ցուցանիշները, նախարարը հանգամանորեն վերլուծել է ոլորտի ընդհանուր վիճակը։ Որպես արհեստավարժ բժիշկ Արմեն Մուրադյանը ներկայացրել է նաև կանխարգելիչ ու սկրինինգային ծրագրերը, մասնավորապես անդրադառնալով սոցպաթետների տրամադրման շրջանակում իրականացված մոտ 300,000 կանխարգելիչ հետազոտությունների։ Առողջապահության նախարարության ու մեր երկրում Ամերիկյան համալսարանի երկարամյա գործակցությունն առավել արդյունավետ դարձնել նպատակով առողջապահական ոլորտի համար առաջին պատասխանատուն և համալսարանի նախագահ Արմեն Տեր Գյուրեղյանը ստորագրել են գործակցության հուշագիր։ Այսօրվանից Արմեն Մուրադյանը նաև համալսարանի հարային առողջապահության ֆակուլտետի խորհրդի պատվավոր անդամ է։ Համալսարանը երկար տարիներ շրջանավարտների մեծ խումբ է ձևավորել հանրային առողջապահական ոլորտում, որի խիստ անհրաժեշտություն այսօր զգում է առողջապահության ոլորտը, և մենք մեր թե երախտագիտություն ենք հայտնում այդ մեծ աշխատանքի համար, և թե մեզ հենարան ենք տեսնում այդ աշխատանքները կատարելիս, այդ աշխատանքների բնութագրերը տեսնելիս և իհարկե գնահատականները ստանալիս, որովհետև ոչը, որը որ նախընտրում է այս համալսարանը աշխատի այդ ոլորտում, միջազգային բոլոր չափորոշիչներին համապատասխան է, և մենք ուզում ենք առողջապահական բոլոր ծրագրերի վերաբերյալ ունենալ միջազգային բարձր գնահատականներ, նոր դրանից հետո փորձել նրանք իրականացնել։ Հանրային առողջապահական ծրագրերը մեզ համար այսօր խիստ արդյական են, հաշվի առնելով, որ մենք հեռանկարային առողջապահությունը տեսնում ենք հենց հանրային առողջապահության միջոցով որպես ամենաարդյունավետ գործիք։